Փաստորեն մեր պացիենտներն են փաստում։ Հա, բայց ինչ պետք է անի։ Շարունակում եք, հա։ Երբ որ լսեք, որ ջայի կետրոնը ակին առանձին հիմնարկ այն ժամանակ ակցիաները ավարտվել են։ Մինչև այդ ակցիաները շարունակվել են։ Կարող չունի ինչքան ժամանակ է դրվել։ Մենք մեր ձայնը պիտի լսասնենք։ Խնդիրը դուք այսինքն միջև չէ փորձում եք պայքարել, որպեսզի չմիավորվի։ Այո, ինչպես նախարարը պնդում էր, ուզում են վերացնել խարախ դրականությունը, մենք բացատրում ենք, որ նրանք խարախ դրականությունով չեն մտնել մեր կենտրոն, ուզում են կենտրոնի անունը հանելով խարախ դրականությունը վերացնել։ Այ հիմա թող գա տեսնի, թե ինչպես խարախ դրականությունը ականատես լինի բոլորի ինչպես են վերաբերվում։ Այդ ակլիմիան վերաբերվում։ Իսկ նրանք իրականից այն է, որ ես մարդկանց չի լսում։ Այո։ Առաջին քարան դրականությունը նրանք հարցական կողմից է, որ մարդկանց ձայնը կոնկրետ ասեն պացիենտների ձայնը չի լսում։ Դրանք պացիենտի հետ մենք ապրում ենք, նրանցով ուղղորդում ենք նրանց կյանքը մեր ձեռքերի շնորհիվ դառնում ավելի բարեկեցիկ բարոյապես։ Ինչպես կարելի ասել, որ ձայի կենտրոնը վերածվում է միայն նրա համար, որ խարախ դրականությունը վերածվում։ Եվ հիմա հիվանդներն էլ են ըստեղության կողմ, որ իրենք չմիավորվի։ Իհարկե, ինչպես կարող են նրանք ցանկություն հայտնել այլ բոլեկլինիկաներից կամ պացիենտներից մեկը բաց դիմակով կարող իրեն հարցնել՝ ո՞ր է Արմանը։ Նրան Արման ճանաչում է։